Ասեմ, որ այստեղ հավաքվել ենք ողբե, ցավե, եւ ցավում եմ այս կառավարության դանդի համար, դանդի ու ազատությունը պատիվը շարունակական։ Հայերեն ազատ է։ Ցավում եմ եւ ողբե Մաբրում Ջորջան։ Նախ պետք է հարց տանք մենք բոլորս մեկս մյուսին։ Ինչ ենք հավաքվել այստեղ։ Հավաքվել ենք մի պարզ ճշմարտության համար, որ անօրենություն է գործում այդ Հայաստան աշխարհում, եւ դրա մասին թող մտածեն մեր իշխանավորները։ Ու հետո գիտակցեն մեր մի բան, որ մենք մեր տանը նստած կամ մեր երկրի մեջ ապրում ենք, իրենք են խնդիր ստեղծել, որ մենք հավաքվել ենք այստեղ։ Եթե առաջնորդ են, ուրեմն թող առաջնորդ են նորմալ մեզ, մենք կարողանանք խաղաղ ապրել մեր երկրում, մեր բարեկամների եւ ընտանիքների հետ։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր իշխանությանը, ես ցավ եմ ապրում, մի անգամ եւս ասեմ, եթե թուրքը կարողանում է իրեն հանցագործին, հատկապես հայ սպանողի ընտանի Թուրքիայում, Ադրբեջանում մեդալ տա, պարգևադրում տա, ուրեմն ազգային հերոս տա, ուրեմն ամոթ մեզ, շատ ամոթ։ Իսկ մենք այստեղ ուր ենք հասել, Ժորժ ջան, ես ուրեմն հասկանամ, մենք որտեղ ենք հասել, ոնց կարելի այսպես այս ծնողների կարգավիճակը տեսնելով, անդորը հասկանալով ու այս կարգավիճակի մեջ մնան։ Եթե դատարանի մասին է խոսքը, ես ասեմ, դատարաններից ոչ մի լավ բան մի սպասեք, Ժորժ, դատարանն էլ իշխանություն, կառավարությունն էլ իշխանություն, չգիտեմ, քաղաքապետարանն էլ իշխանություն, այդ բառը արդեն ինքը ամեն ինչ ասում է, իշխանություն, ոչ թե ասում է ծառայություն եւ հոգ տանել։ Ես կոչ եմ անում ամբողջ հայ ազգին, կոչ եմ անում Սփյուռքի հայությանը, բոլորը հավաքվեն Հայաստան աշխարհում, կամ իրենք որտեղ որ հնարավորություն ունեն, անպայման բարձրաձայնեն եւ իրենց միտքն ու ասելիքը ներդրումը անեն հանուն հայրենիքի, ճշմարիտ հայրենիքի հայ ժողովրդի համար։ Եթե կարվի սա, իմացեք, ուրեմն մենք շահելու ենք, եթե չէ, աստիճանաբար հավատացած եղեք, տեսնում ենք, ապրեցինք արդեն 40 տարի է անկախ ազատ Հայաստանում, ինչ ենք տեսնում, ինչ ենք ապրում, պետք չի մեկս մյուսի խաբեն կամ ինչ-որ խնովենք, այդ բաներից էլ եմ ուզում հեռու մնանք, ավետարանն ասում է, մարդի գործերով են իհայտ գալիս, ձերոր ասում մեռնեմ, լավ, վատ, բարի, չար, ինչի մասին է խոսքը, նայեք գործ այստեղ, մենք հավաքվել ենք այստեղ, իսկ մնացած ինչեր են անում։ Կներեք, էլի մշակութային են գործիչները, որոնք ունեն ժողովրդական, վաստակավոր, արտիստի կոչումներ, ինչու են ուրանում իրենց այդ կոչումները, ժողովուրդն է նրանց տվել, ինչու այսօր զոհված ինձարայողների կողքին չեն նրանց ծնողների հարազատների։ Իսեր ասու, ես չգիտեմ ինչի չեն, որտեղ բան հուդայի նման, ում 30 արծաթ տալիս են, մարդիկ լռում նստում են իրենց տները, հասկանում եք, դա է խնդիրը, եւ մենք պետք է վերանանք, մենք չունենք ազգային մտածելակերպ եւ պետական մտածելակերպ, դարեր շարունակ մեր տունը քանդվելա, սրա խնդիրն է, որ եղելա միշտ գավառական մտածելակերպ, պետք է վերանանք այդ գավառական մտածելակերպից եւ կներեք թայֆա հասկացողությունից, ազգը պետք է հասկանա պետականություն եւ ազգային մտածելակերպ, ինչպես ուրիշ երկրների ղեկավարներն են, որ մտածում են իրենց երկրի, պետության եւ ժողովրդի մասին։ Մեր մոտ, մեր Հայաստան աշխարհում դարեր շարունակ սա է մեր տունը քանդել, ասեմ ձեզ, ասեմ ինձ, ասեմ բոլորիս, որ պետք է վերանանք դրանից, Ժորժ ջան, իսկ այս առումով էլ եմ ասում, շատ ամոթ, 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 ամոթնա կորել մեզ Հայաստան, հայ աշխարհում, նյութը կերելա բոլորին, եւ իշխանությունը ով եկավ իր թայֆայով պատերազմ տալիս, ում հետ չգիտեմ, ես հիմա այս մարդկանց հետ ի՞նչ պատերազմ տամ, մարդ ասում է, այդ կարելի է քո զավակը ընդունելի է, թանկ է քո համար, իսկ ինչ է, այս ծնողների զավակները իրանց համար զավակ չեն, թանկ չեն, արժեք չունեն, չեմ հասկանում, տարական էթիկայի նորմեր ունեք դուք, թե չէ, ոնց կարելի այսպես, փակվում եք այնտեղ, հետո հավաքում եք այս մարդկանց մեզ ծեծել, այդ հնարավոր է, պարզ բան է, 10 մարդ ծեծեն ինձ, ի՞նչ խնդիր կա դրա մեջ, որ ուժենան մի անգամ ինձ սպանեն կգնան, ուզում են ասեն իրենք ուժեղ են, ես էլ թույլ եմ, հա կամ դուք եք թույլ, չէ, ուղիղ մարդը, ճշմարիտ մարդը, եթե անկեղծ եկել է,
պետություն, պետականություն հաստատելու պետք է ամեն հարցին լուծում տա, այսեր ասում, իրենք են որոշի առաջնորդ լինեն, չէ մեզ առաջնորդ են, մենք համաձայնվել ենք, հո կրակը չենք գե, ասիք, որ առաջնորդ դառնաս տանես, լստես փոսը, հետո հողը լստես վրեն, ասես թեթև լինի, գնաս բարով, բա դու ես ինձ անհանգստացնում ես, ես իմ տան մեջ ուզում եմ ստեղծագործեմ, ու ես ուզում եմ ստեղծագործեմ, անհանգիստ եմ, ու չեմ կարողանում ստեղծագործեմ, խնդիրը քո մեջ է, իմ մեջ չի, ինչա, որ բարձրացան է, պետք է ասեն, քաղաքականության մի զբաղվի, վերջի վերջո ոչխար չեմ ես, հա, կենդանի չեմ ես, դու առաջնորդում ես, ուրեմն առաջնորդի այնպես, որ այս ժողովուրդը չանանքստանա, չգա այստեղ, ես էլ փարտամասուն ասեմ, Աստված, փարքդ շատ, ես ինչ առաջնորդներ ունենք, ես ինչ ղեկավարներ ունենք, ամեն մեկը իր յուրովի ձևով ապրում է խաղաղ, իր ընտանիքների, իր բարեկամների հետ, չգիտեմ, հարաբերություն կա մարդկային, ես ինչ ա կատարում, եւ կոչ եմ անում մի անգամ եւս, Ժորժ ջան, ես ձեզ ցավացում եմ, բոլորի ցավացում եմ, համբերություն եմ ցանկանում, կասեմ մի բան, ձեր ցանը տեղը մի թեթևացեք, առօրյա բաներ կա, մի եկեք այդ բաներ հետ, դուք ընկեք ձեր նարդար իրական աշխարհի համար, որ զոհեք տվել, եւ զոհաբերել եք, եւ ես էլ պետությունը պարտավոր է ամեն քայլափոխի, այդ 10 միլիոն կամ ինչ-որ բան այդ ուտայինները չխաղան, բերեն մեկի տան, հետո ասեք, գիտեք արեցին, նախկիները չարեցին, նախկիներ կա չկա, հանցագործ աշխարհ կա, հանցագործ միջակա, ցանկացած ժամանակ, ցանկացած բանին պետք է կանխել, ավետարան էլ ասում, գողություն անում, կդրիքցի, չես կարող առաջնորդ լինես, մի եղի, ազատություն գայանեի, ազատություն, այո, ձեզ ազատություն գայանեի, ազատություն գայանեի, Որտեղ հասկացեք Ժորժ ջան, այս հայրենիքը մերն է, մենք չտամիլ չենք իրար, միշտ ով եկել այշխանությունը բարի,